Այս հարվածից ուղիղ 10 օր անց հադրութի բարձունքը պաշտպանության կարիք ունի։ Բնակիցը զբաղեցրել էին ժամկետայինները, իրենց մշտական տեղակայման վայրից անմիջապես թեժ ճակատ էին հասել Վաշտով պատկազմը։ Առավոտյան տենց 6-ի կոմերը հարձակվեցին մեր վրա, նենց էր, որ պատրաստ էր Վաշտետ ամեն ինչը։ Հակառակորդի դիվերսիոն հարձակումն ու առաջխաղացումն իրենք են կասեցրել, հենց բարձունքից ոչնչացնելով գրահայինների գերազանցող խմբին։ Վաշտում մոտ 200-300 հոգուհետ մարտավարել։ Դիվերսանտները մոտեցել էին մեքենաներով, զրահատեխնիկայով, հատուկ նշանակության զորակազմով։ Այդուհանդերձ չէին ճեղքել այս տղաների պաշտպանությունը։ Ունեցել են խոշոր տեսակի դնդացիրներ և ջրանատամիոտներ, որոնք իրենց տեխնիկաներ դրանցով են խոցել։ Տեխնիկայի շարժը եղել ուռալը եղել, այդ ուռալը դառնացել են տրաքել այդ ուռալը, և մետ էլ իրենց զորքի առաջխաղացումը եղել, որը կասեցվել է էլի։ Թե ինչպես են հեռացել, բոլորն են հիշում։ Հակառակորդի ողջ մնացած զինվորները նույնիսկ իրենց վիրավոր ընկերներին չեն օգնել, թողելու հետ են դարձել։ Ուճապ չի եղել, կազմակերպված ամեն ինչ է եղել, ու ամենատարբեր մարտական էլի ոչ մի չի մտածել ինչ-որ մահի կամ ինչ-որ մի բանի մասին։ Մեր անպարտելի Վաշտը նույնպես վիրավորներ զոհեր ունեցավ, տղաներն ընկած զինակիցներին անմիջապես թիկունք հասցրին։ Նենց ա եղել, որ ով վիրավորում է ստացել, մարդ կար, որ իրան առաջի բուժողությունները ցույց տալի, մնացածը մարդ էին վարում։ Հենց իրանց կողմից էին մարդ վարում, որ այդ կողմը ապահովել իրանց հեշտելի վիրավորում ստացածներին առաջի բուժողությունները։ Զինակիցներից Լևոնը զոհվել է դիպուկահարի կրակից, ընկերոջ աչքի առաջ։ Ծանր կորուստը ստիպել է ավելի համառորեն պայքարել ու ընկերոջ վրեժն առնել։ Կոնկրետ իմ ընկերը, որ ինձանից մի 10 մետր առաջ իրան ամենառաջին է, որ խփել են, ես եմ օգնել իրան իջացնել։ Հարձակումը կանխել ու գործողությունը պատվով կատարել են հրամանատարների անմիջական ղեկավարմամբ և մասնակցությամբ։ Իրենք են ընդգծում սպաների հետ կողք-կողքի են ջարդախել դիվերսանտներին։ Մարտական գործողության ժամանակ հրամանատարությունը իրենց թե անմիջական թե վերադաս եղել է անձնակազմի կողքին մշտապես, ու անձնակազմը պակաս չի զգացել իր հրամանատարի։ Այս տղաները նաև օթային հարձակման են ենթարկվել, հակառակորդի անօթաչուները թիրախավորել են զինվորներ տեղափոխող շարասյունն ու հրթիռակոծել։ Դիրք փոխելուց ենք եղել, ավտոներ նստել էինք, շարժվում էինք, այդ ընթացքում սնարյադներից ավտոյի վրա կախվեցին, այդ ավտոյի մեջ եմ եղել, սնարյադներից խփել է, ավտոն սկսեց վառվել, ուտես ձեռքս էր վառվել, օբշի, դեմքս էր։ Ես այս բորտի կոմն էի նստած, վերջում էի նստել ամենա, հենց սնարյադը խփեց, մի պատ չէի իմանում ինչ է կատարվում, աչքերս բացի, տեսա ձեռքս էր վառվել, ուտես մի կերպ ավտոյից դուրս եմ եկել։ Այսպես էլ հրաշքով փրկվել եմ, ինքն էլ մի քանիսն է, դժբախտաբար մի քանիսը չկա, հիմա նաև նրանց փոխարեն են ծառայում։ Պարտավերեցնում, որովհետև մեր թողի վրա մեր ընկերների արունն է թափվել։ Ինչպես պատերազմում, այդպես էլ հիմա մարտական գործողություններից անմիջապես հետո միասին են, նույն կազմով են մարտական հերթապահություն իրականացնում իրենց հիմնական խրամատից դիտարկում։ Եթե հանդարտ լինի սադրանք կամ հարցակում հարտարտորդի կողմից, մենք նույն ձևով ճանաչենք մեր սահմանում ու պատժելու ենք հարտարտորդին ամենավատ ձևի։ Բարձունքից են հերթապահում, զինված են, ծանր փորձությունով անցած, մարտական ընկերություն դարձած, սա է կարևորը։ Ապահոված ենք զենքով, զինամթերքով, թիկունքային բոլոր ապահովման միջոցներով և չունենք ոչ մի խնդիր։ Ոնց եղել է, նույն ոգով ամեն ինչը նույն ձև շարունակվում։ Եվս մի քանի շաբաթ և տղաները կզորացրվեն, տուն կվերադառնան և կամփոփեն 2 տարին, որ իսկական բաժանարար էր ամբողջ կյանքի համար, հիմա ուրիշ են, իրենք էլ, իրենց պատկերացումներն էլ, իրենց ապրումներն էլ։ Պատերազմ տեսած անցած այս տղաներն այլևս նախկինը չեն, նրանք նոր հույս են, նոր նպատակ, որն իրագործվելու այլ ընտրանք չունեն։